Ողջույն սիրելիներս։ Այսօր կգործենք այս շունիկին, որը կարող ենք ամրացնել մանկական հագուստների վրա։ Գործելու եմ այս թելերով։ Մի փոքր սպիտակ եւ մի փոքր վարդագույն, թեկուզ մալինայի երանգ։ Ընդհանուր կգործեմ այս երանգով, մնացածը այս պահին հարկավոր չէ։ Եվ երրորդ համարի հելունով եւ անհրաժեշտ է նաեւ երկուսու կեսը։ Ուղակ ենք անում։ Վերցնում ենք երկու ուղակ, գործում ենք երրորդ համարով։ Եվ ուղակի ներսում հավաքում ենք 13 թելով սյուն։ 3 4 5 12 եւ 13։ Փակում ենք եւ այս առաջինը մենք օղակներ էինք արել, դա չենք գործում հաշվում եւ երկրորդից միացնում ենք։ Ես ցույց տվեցի, թե ինչպես կարելի է անել շատ արագ առաջին սյունը։ Բարձրանում եք, պտտվում եւ այսպես 1 եւ նույն անցքից եւս 2-ը։ Ամեն անցքից գործում ենք երկուական թելով սյուն։ 13-ը պետք է լինի ուրեմն 26 թելով սյուն։ Ամեն անցքից 2 հատ։ Գործում ենք մինչև շարքի ավարտը։ Ահա, ամրացնում ենք արդեն մեր առաջինին։ Ովքեր որ նոր են սկսել, հիմա ցույց տամ ինչպես, որպեսզի դժվարություններ չառաջանան ձեզ մոտ։ Կարող եք բարձրանալ 2 օղակ նույն անցքից։ Նայեք, այստեղ էս առաջինը մի քիչ հիմա դժվար է, բայց նույն անցքից հիմա պետք է գործենք եւս 1-ը, դե որովհետեւ սկսնակների համար մենք բարձացանք պարզապես 2 օղակ, հա, որպեսզի հաջորդը գործենք։ Երկրորդից 2 թելով սյուն 1 անցքից։ Կարող եք առաջնորդվել այսպես։ Այստեղ ներքևում նայեք, ոնց որ թե V լինի, հա, այսպես 1 անցքից։ Պետք է հիշեք, որ առաջինում գործում եք 1 թելով սյուն, երկրորդի վրա 2։ Այսինքն 1 հատ հաջորդի վրա 2 եւ այդպես ամբողջ գործվածքը։ Եվ աշխատեք շատ ձիգ եւ շատ թույլ չգործեք, որովհետեւ եթե շատ ձիգ գործեք, ինքը գործվածքը կկլորանա։ Ահա, նայեք, էլի V, այսինքն 1 անցքից մենք այստեղ 2 հատ ենք գործել։ Կրկին 1 հատ այստեղ եւ 2 այստեղ։ Եվ այդպես ամբողջը։ Գործում ենք մինչև այստեղ։ Գործեցինք, ավարտեցինք, հիմա պետք է ամրացնենք, ուրեմն սա արդեն ուշադրություն չեք դարձնում, այստեղ գագաթից ամրացնում եք։ Հիմա հաջորդ շարքը, եւս 1 շարքել ենք ավելացնում, կրկին կարող եք բարձրանալ 2 օղակ, առաջին անցքից անպայման գործում եք 1 օղակ,
մեկ թել օպցիոն։ Նայեք, այստեղ եթե կկարողանաք այդպես հասկանալ, ինչպես պետք է գործել, առաջինը, որը մեկ հատ եք գործում, հետո ևս մեկ հատ, և արդեն ես V-ի վերջինը երկու հատ, այսինքն գործում եք երկու թել օպցիոն և մեկի վրա մեկ ուղեկից երկու թել օպցիոն։ Այսինքն, ինչպես որ ես միշտ ասում եմ, երկուսը գործում ենք, մեկ ավելացում։ Մեկ, երկրորդն էլ ենք գործում և մեկ ավելացում։ Նայեք, այստեղ V-ի այս մյուսն է, հա, ավելացումը միշտ լինի։ Եվ այդպես ամբողջ ուղակը։ Մեկ, երկու, դա եթե կդժվարանաք, եթե նոր եք գործում և դժվարություններ կլինեն, հիշեք, որ միշտ ես V-ի այս մյուսի կողմին է, պետք է գործեք երկու ական, մեկ երկու, մեկի մեջից, մեկ անցքից երկու թելով սյուն։ Գործենք մինչև վերջ, հիմա միացնում ենք իրար, կրկին սա բացենք թողնում, հա, սրա գագաթից է այստեղ։ Հիմա գործում ենք ականջները, բարձրանում ենք երկու օղակ, նույն անցքից գործում ենք մեկ, հաջորդից երկու, երեք, չորս և հինգ։ Տտեցնում ենք աշխատանքը, բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, անմիջապես առաջինից գործում ենք, չենք փակում, թել ենք վերցնում, երկրորդից գործում ենք, նոր միասին փակում, հաջորդը 1 թելով սյուն, հաջորդը 1 գործում ենք, չենք փակում, հաջորդից գործում ենք, չենք փակում և միասին փակում։ Երեք օղակ բարձրանում ենք, պտտեցնում աշխատանքը, առաջին, անմիջապես առաջին օղակից մեկ չենք փակում, երկրորդից չենք փակում և երեքը միասին փակում ենք, հաջորդը մեկ չենք փակում, այստեղ անպայման այս արանքում պետք է մտնենք, մի քիչ դժվար է մտնելը, ահա, երկու և միասին փակում ենք, կրկին երեք օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, առաջին անցքից գործում ենք մեկ, չենք փակում և երկրորդ անցքից գործում ենք, չենք փակում և միասին, և այսքանը։ Կտրում ենք մեր թելը, անմիջապես կարող եք թելերը միանգամից անցկացնել, և կտրել, որովհետև դե, ույ, պետք է հակառականեմ, լավ, հետո կանեմ սա և հաշվում ենք էստեղից, սա էլ հետը 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 և 11-րդից մեկ, երկու բարձրանում ենք, նույն անցքից ևս մեկը, երկու, երեք, չորս և հինգ, թելով սյուն, երկու ուղակ կարող ենք էստեղ թելով սյունը, լավ, քիչ է մնացել, երկու
3 օղակ բարձրանում ենք, պտտեցնում ենք աշխատանքը նույն անցքից, 1 չենք գործում, 2 չենք գործում, 3-ը միասին։ Հաջորդը սովորական թելովսյուն, հաջորդը 1, 2, միասին գործում ենք, 1, 2, 3 օղակ։ Եթե արագ կլինի բացատրել, ես այնտեղ կա հնարավորություն, որ կարող եք դանդաղեցնել։ Նույն անցքից 1 չենք գործում, չենք ավարտում, այսինքն 2 և 3-ը միասին։ Շարունակում ենք 1, այստեղ երկրորդը և 3-ը միասին։ Բարձրանում ենք 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը և 1, 2 և փակում ենք։ Ահա, սա մեր ականջները։ Ես թելերը թաքցնեմ։ Ահա, արդեն գլուխը պատրաստ է։ Հիմա գործում ենք սիրտը, հավաքում ենք 4 օղակ, թելենք վերցնում և 1, 2, երրորդից գործում ենք 1 թելով կիսացյուն, նույն անցքից 1 թելով սյուն և նույն անցքից 2 թելով սյուն։ Կրկին 2 թել ենք վերցնում և հաջորդ անցքից գործում ենք 2 թելով սյուն, 1 թելով սյուն, 1 թելով կիսացյուն և այստեղից ընդհանրապես փակում, թել ենք վերցնում, նույն անցքից գործում ենք թելով կիսացյուն, 1 թելով սյուն և 1, 2 թելով սյուն։ Կրկին 2 թել ենք վերցնում և հաջորդ անցքից թելը կարող ենք հետը վերցնել, կարող ենք չէ, 2 թելով սյուն, նույն անցքից 1 թելով սյուն, նույն անցքից 1 թելով կիսացյուն և ամրացնում ենք այստեղ առաջինին և կտրում ենք։ Ահա, սա մեր սրտիկը։ Հիմա գործում ենք ոտքերը, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ օղակ, մեկ, երկու, երեք, չորորդից գործում ենք թելով սյուներ, 5 թելով սյուն։ Չորս և վերջինը 5։ 1, 2, 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, նույն անցքից գործում ենք 1, 2, 3, 4 և 5։ Բարձրանում ենք 3 օղակ,
պտտեցնում ենք աշխատանքը, առաջինից գործում ենք 1 թելով սյուն չենք ավարտում, երկրորդից գործում ենք թելով սյուն չենք ավարտում եւ միասին 1 2 3 օղակ եւ հենց այս երկրորդից պարզապես ամրացնում ենք հաջորդ օղակը այսպես ընդամենը ամրացնում ենք որպեսզի հաջորդ օղակից սկսենք 1 2 3 թելով սյուն նույն օղակից 1 թելով սյուն չենք ավարտում հաջորդ օղակից 1 թելով սյուն չենք ավարտում 3-ը միասին 1 2 3 եւ նույն անցքից ընդամենը այսպես ամրացնում ենք Եվ հաջորդ անցքը 1 2 3 բարձրանում ենք նույն անցքից 1 օղակ 1 թելով սյուն չենք ավարտում հաջորդը 1 թելով սյուն կրկին չենք ավարտում եւ 3-ը միասին 1 2 3 եւ այստեղ Այսպես գործում ենք 2 հատ, սա մեր թաթիկներն են։ Լապիկները։ Այսպես։ Եվս մեկ հատ ենք գործում նույնից։ Ահա, հիմա գործում ենք քիթը։ Քիթը գործում ենք ավելի մուգ երանգով կամ սև կամ ավելի մուգ, ինչպես որ դուք կցանկանաք։ Ես վերցրել եմ մուգ կապույտ երանգը, նաև ինչպես որ շեշտեցի, կարող եք գործել սևով։ Եվ գործում ենք 2 կես համարի թելով։ Հելունով։ Թելը սխճճվել է, ուշքս միտքս դայր։ Ահա, գործում եմ Երևան, մի քիչ մուգ թելերով եմ գործում, պտտեցնում ենք, սովորական օղակ ենք անում, և օղակի մեջ մեկ օղակ բարձրանում ենք, օղակի մեջ գործում ենք 9 թելով կիսած սյուներ, 1, 2, 3, 4 5 6 7 8 եւ 9 Եվ իհարկե ամրացնում ենք այստեղից մի քիչ դժվար կտեսնեք դուք կամ երևի չեք տեսնի համենայն դեպս որ ձեր ձեռքում լինի, կարող եք հանգիստ ամրացնել։ Ահա, սա մեր քիթը։ Քիթիկներ։ Եվ հիմա կգործենք արդեն աչքերը։ Վերցնում ենք սպիտակ թելը եւ գործում աչքերը 2.5 համարի հելունով, արդեն փոքր դետալները միայն գործում ենք փոքր հելուններով, 1 օղակ, 1 թելով կիսացյուն, 2, 3, 4, 5, 6, 7, Եվ 8 Եվ ամրացնում ենք այստեղ իրար Գործում ենք եվս մեկն էլ Հիմա գործում ենք լեզուն Չունեմ ավելի վառ երանգ, շատ է վառ Եթե դուք ունեք, արդեն ըստ գույների կարող եք դուք ինքնուրույն անել արդեն։ Օղակ ենք անում,
Սա տարբեր երանգներ կարող եք անել. Շագանակագույն եւ այլն։ Ինչ երանգ որ կցանկանաք։ Բարձրանում ենք 3 օղակ։ Մեկ թելովսյուն կիսատ ենք թողնում եւ երկրորդ թելովսյուն կիսատ ենք թողնում։ Եվ վերջ։ Սա է մեր լեզուն։ Տեկիցը ձգում ենք, թելերը թաքցնեմ, և մնաց աչկերը, աչկերը կարող եք կպչող անել, եթե դուք վստահ չեք ձեր կլեի համար, որ ինքը բավականին ամուր կկպցնի, ուրեմն ավելի լավ է ինչ-որ բաներ կարեք եւ պիսի լվանալուց չքանդվի։ Եվ աչկենեն արդեն թողնում եմ ձեզ, թե ինչպես կամրացնեք կողնալի կողք, կողը շաշնի, ինչպես որ դուք կցանկանաք։ Մնաց հիմա ոսկորը։ Գործում ենք ոսկորը, երևի երրորդով գործը, հավաքում ենք 26 օղակ, 3, 4, 1-ը բաց ենք թողնում 2-րդից, ամբողջը գործում ենք ոչ թելով սյուներ։ Գործում ենք ինքնուրույն, մինչև այստեղ 1 հատ բաց ենք թողնում։ Այստեղ 1 հատ բաց ենք թողնում։ Երևի այսպես լավ է, մի քիչ մուկացնում է։ Բարձրանում ենք 4 օղակ, 2 թել ենք վերցնում, նույն անցքից գործում ենք 2-ական, չենք փակում, կրկին գործում ենք 2-ական, էլի չենք փակում, և կրկին գործում ենք 2-ական, և չենք փակում, և միասին ամբողջը փակում ենք։ 2, 3, 4 օղակ եւ հաջորդ անցքի մեջ ամրացնում ենք։ Կրկին 1, 2, 3, 4, 2 թել, նույն անցքից, 1, 2 չենք փակում, 2 չենք փակում, կրկին 1, 2 եւ չենք փակում, ամբողջ իրար հետ փակում ենք, 1, 2, 3, 4 եւ շարունակում ենք գործել այս մյուս կողմից, արդեն ետևի թելերից, հենց առաջինից գործում ենք, ոչ մեկը ամրացնենք, հա, մեկ րոպե ամրացնենք սա հետո, եւ ամրացնում ենք այս մյուս անցքին, ահա, հաճոճված։ Հիմա շարունակում ենք գործել ոչ թելով սյուներ, ետևի թելերից, այստեղ ինձ մի քիչ դժվար է, գործում ենք ինքնուրույն ետևի թելերից, առաջինը որ գործել ենք, բնականաբար հա երկրորդն է, այստեղ թելերը կան,
Ինձ բավական հեռու է չեմ տեսնում։ Հարմար չի։ Գործում ենք այսպես ոչ թելով սյուներ։ Հասնում ենք այստեղ, թողնում ենք 1 հատ եւս 1 2 3 4 կրկին նույն գործողություններն ենք անում։ Միասին 1 2 3 4 եւ գործում ենք այս մյուս անցքից։ Մեկ, երկու, երեք, չորս, կրկին։ Միասին 1 2 3 4 եւ կարող ենք ամրացնել, եկեք ամրացնենք, այստեղ պետք է ամրացնենք երկրորդին։ Եվ կտրում ենք վերջ ծամեր ոսկորիկը, որը եւ գնում է մեր շունիկի ձեռների տակ։ Ահա, ամրացնեմ հիմա վերջնական իրար եւ վերադառնամ։ Ահա, փոխեցի ճիշտ ասած աչքերը։ Սա մեր ապլիկացիան։ Պես կարելի ասել, ետևի կողմից էսպես է, բայց ետևի կողմը կարծում եմ ես չի խանգարում, ինչև որ լինի, շատ չեմ կտրտել այս թելերը։ Դե հետո կարվում է սա որևէ հագուստի վրա։ Նաև ինձ թվում աչքին է կարելի մի փոքր մեծ անել։ Թեկուզ։ Մենեն դեպս այսօր այսքանը։ Մինչ նոր տեսանյութ։ Պակա։